Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես արել այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել։ Հավատո՞ւմ եք։ Ոչ, ոչ, ոչ մի բան չեմ հավատում ես։ Ոչ մի դեպքում։ Որ զենք առածին, տիկյանք դառնանք էս ծերերս, սեստեղ շորոնք յան սոտ։ Չէ, որ արած էլի կա Բաքվեր Երևանի, զենք չունի, նա ասում է նստի, նստի, վիկած, վիկած, էդ ա։ Այն հավու խազը կա է, ով ասում է, թե հավի կղիտած ասում է նստի, նստի, վիկած, վիկած, էն մի տոշն նա, ով ալի ասած չլի, միջև սունի քրեկա նստեր ա, բանի նոյեմբերյան միջև եկրա, որտեղ հասե, միջև եկա ճողաս հասե, ում հող է նա գրավը, տվել ա նա վրա կարը։ Ասում է՝ զենք եմ գնել։ Հա։ Դե կարող չեմ ասեմ, գնել ա, ես ինչ եմ գիտեմ, գնել ա թե գնել չի։ Կա, բայց քանակային գումարային չես կարա ստուգես։ Այդքանը այդ ուղղությամբ ա գնացել, թե դրա տակ ինչ որ տողատակեր էլ կա։ Չես կարա, իրանք դա չեն ասի։ Կասկածում եմ, չգիտեմ։ Այ ղեկավարը դա է, որ սահմանը խաղաղ լինի։ Ինչ ղեկավար։ Այսօր ամեն մարդ իր աթոռի ու սեղանի կռիվն ա տալիս, զինվորնի քանդ զոհվում են մեկը մեկից։ Սահմանը ոչ մի խաղաղություն չկա, դա ղեկավարը։ Ինչքան զինվոր գնացին, զոհվեցին, սա հողերը բաժանեց Ադրբեջանին։ Ինչքան սալդատ զոհվեցին, նրանց ծնողները, ինչքան էլ մռմռացին իրաց երեխեքին։ Այդ երեխուն ինքը լուսաշխարհ ա բերել է տանի, թողի